Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Առավոտ էլի, Առավոտ օրաթերթ, Տաթևիկ Հարությունյան, հարցս Madame la haute représentante, l'Arménie approfondit ses relations avec l'Union européenne. Հայաստանը խորացնում է հարաբերությունները Եվրամիության հետ։ Avoidable, and if faced alone, maybe Armenia could face economic collapse. Հայաստանը կարող է հասնել Si l'Arménie est laissée seule, elle peut être confrontée à un effondrement. Russian retaliation. Հայաստանի, շնորհակալ եմ։ Մենք քննարկումներ ենք ունեցել այս հարցի վերաբերյալ։ Իհարկե աշխարհակարգը փոխվում է եւ ուստի ռազմավարական կապերը մեր գործընկերների համար շատ կարևոր է։ Այս պահին Հայաստանի համապատասխանությունը 37% է։ Իհարկե, մենք պատժամիջոցներ ենք կիրառում Ռուսաստանի նկատմամբ, բայց մենք նաև մեր գործընկեր երկրներին մենք ներգրավում ենք, որովհետև մենք բոլորս ցանկանում ենք, որ այս պատերազմն ավարտվի եւ այս պատերազմի ազդեցությունն բացասական է։ Մենք բոլորս ունենք ցանկություն, որ պատերազմն ավարտվի եւ մենք դիտարկում ունենք սահման պատժամիջոցներ եւ ակնկալում ենք գործընկերներին համապատասխանել։ Իհարկե, մենք նաև օգնում ենք մեր գործընկերներին զարգացնել եւ դիվերսիֆիկացնել իրենց առևտրային պորտֆոլիոն, եւ դա նշանակում է, որ լիարժեք կախվածություն կարող եք չունենալ Ռուսաստանի վրա։ Եվ եթե բոլորը իրականացնեն պատժամիջոցները եւ չլինեն շրջանցումներ պատժամիջոցներից, եւ այդ դեպքում մենք կզրկենք մեր գործընկերներին դրա պատերազմը ֆինանսավորելուց։